պատերազմից հետո հանդիպեցի մի աղջկա, այնպես շատ սիրուն ամեր պատմությունը։ Հիվանդանոցում էի շատ վատ ու Տաթևի անկերների հետ, հարազատների հետ քարի մտնում էի, որ նույն բարձրացած սածես մեր ընտանիքի կողմից, ոնց աչքս բարձրացի, նայեցի Տաթևին ու ցենց մի հատ բան էր ավելացած, լավ, մենք դեռ կհանդիպենք իրար։ Ոնցամ ժամանակ ցտես պատահքում տեսնում եմ, որ Տաթևը Facebook-ով բացվել է իր պատմությամբ։ Նայում միանգամից ասում եմ, «Էս աղջիկը»։ Ու տենց սկսվեց մեր շփումը։ Քանի բառ փոխանի, ես հասկացա, որ ինքն է։ Սեցի գիտակցել, «Այս է մարդը, ես ման եմ քալի»։ Եթե որ մարդ մեկի մտքում է, ինքը հասկա, որ ինքը իրանն է, իրան մարդն է, որ թեկուզ մի քանի րոպե չփոխած գնաց, որ հավատում ես։ Ու հարկաստու դա փոխադարձել։ Յուրաքանչյուր պահի կարամ ասեմ, հենց այս պահին էլ վախնել, վախից ու միտորնել, որ Տաթևը իմ երազանքն է։